parce que c'est bien d'une aventure qu'il s'agit qui a pris... 40 տարի առաջ Պարոն Ուրեմվարուժյան Սարգսյանը ստանձնեց Սաբերատուր Սևան կազմակերպության այդ ստեղծման հիմնադրման ողջ գործընթացը։ Il encouragera Léon Bagdasarian à créer l'agence Saberatou. Այն աստիճանի արկածախնդրություն, որ իսկապես ավարտվեց այն իրողությամբ, որ այդ ուրեմն ցանկությամբ վարակեց պարոն Սարգսյանը նաև պարոն Բաղդասարյանին այն աստիճանի, որ այս երկու գուտերնարկությունները միավորեցին իրենց ուժերը եւ ջանք չխնայեցին, որպեսզի ել ավելի նպաստեն Հայաստան-Ֆրանսիա կապերի մերձեցման ու խտացման։ C'est tout à la fois... Եվ ինձ թվում է այնպիսի մի ձեռնարկ էր, որի ուրեմն որպես խաղադրույք, ուրեմն նականու, ինչպես կասեն ռուսերեն, դրված էր բարեկամության ուրեմն այդ շահարկման կարևորագույն գործընթաց։ Ահասիկ ձեզ բարեկամության ոգով տոգորված երկու այրեր միացան եւ արդյունքում ունեցան այսպիսի հաջողված ձեռնարկ։ Mais ils ne se sont pas arrêtés là et amener des touristes en Arménie, c'est bien. Ուրեմն չբավարարվեցին այս երկու այրերը միայն այն իրողությամբ, որպեսզի կազմակերպեն զբոսաշրջիկների Հայաստան գալով միայն, այլ ավելի հեռուն գնաց նրանց մտահղացումը, նրանք անգամ լծվեցին այն գործընթացին, թե ինչպես հոգան Հայաստան իրենց կողմից ուրեմն բերված զբոսաշրջիկների կեցության հարցերը այն աստիճան, որ այդ ցանկությունը մարմնավորվեց, նյութականացավ եւ այսօր արտահայտվեց արդեն Եվրոպա հյուրանոցի արկայությամբ մայրաքաղաք Երևանում։ Et c'est ainsi que l'Hôtel Europe que... Եվ այդ ձեռնարկի արդյունքում որպես արգասիկ Եվրոպա հյուրանոցը եւս այս հանդիսությունների ուրեմն մասնակից ղեկավարությամբ իր մենեջեր պարոն Նուբար Թաթարյանի այսօր տոնում է նաեւ իր ստեղծման գոյության 10-րդ տարելիցը։ Mais l'amitié, c'est un échange. Բայց ուրեմն սա էլ բավական չեղավ, որովհետև մարդիկ մտածեցին նաև այնպես անել, որպեսզի Հայաստանից ևս դեպի Ֆրանսիա ապահովեն մարդկանց ուրեմն երթևեկը, տեղափոխությունը եւ արդյունքում ծնվեց նաև executive travel գործակալությունը, որը ուրեմն հանդես է գալիս որպես Air France եւ KLM ավիաընկերությունների ավիատոմսերի վաճառքի բացառիկ ներկայացուցիչ։ Այսօր առիթներից մեկն է հանդիսություններով ծանրաբեռնված երևի թե այսօրվա նաև executive travel գործակալության հիմնադրման 10-ամյակն է։ Pour un anniversaire, il y a des cadeaux. Եթե խոսվում է տարեդարձի մասին, բնականաբար ենթադրվում են նաև ընծաներ։ Et l'Hôtel Europe a été gâté puisqu'il en avait déjà... Իսկ Եվրոպա հյուրանոցը երևի թե մի քիչ արդեն ինչ ասեմ, երես են տվել, որտեղ երկու այսպիսի լավ նվեր արդեն իր տարեդարձի առիթով ստացել է։ D'abord, il s'est vu décerner le prix de l'excellence. Ուրեմն այս տարի արդեն Trip Advisor այդ ձեռնարկության կողմից գերազանցության ուրեմն ինչ ասեմ, որակավորում է ստացել Եվրոպա հյուրանոցը։ Et l'agence Bookings.com lui a attribué la note... Իսկ Bookings.com ձեռնարկության կողմից նախանշված 10 բալանոց, 10 միավորանոց գնահատման, ուրեմն ընդհանուր գնահատման այդ սանդղակից 8.3 եւս գնահատման արժանացել է Եվրոպա հյուրանոցը։ Այսօրվա հանդիպման նպատակը եւ Բոժոլե Նուվոյի իմաստը։ Բոժոլե Նուվոն, ինչպես բանտեսպան քիչ առաջ ասեց, մարքեթինգի շատ հետաքրքիր եւ հաջող օրինակ մնե։ Երբ որ կինու որակը պախտադենք ֆրանսիական այլ կինիներու որակներու, որակի ինչպես սենք Բորդո, կամ Բուրգոյն, կամ այլևայլ կինիներու իրարժեքը իբրև կինի այդքան էլ բարձր որակի չէ, բայց այդ ժողովրդական կինին այդ շրջանի ղեկավարները հաջողեցած են եւ մարքեթինգի բոլոր միջոցները կործածելով այսօր դարձուցած են
մեծ հանդեսը անոր շուրջ ամեն տարի երրորդ շաբաթ, երրորդ հինգշաբթի նոյեմբերի աշխարհի ամեն գոհ մարդիկ սպասում են, որ դոնեն ատկինին, որը իրականության մեջ իր արժեքին համար չէ, բայց իր ստեղծած ընկերային եւ ուրախ մթնոլորտն է։ Կինի գողքը գա շուրջ ֆրանսական դարբեր սոսիսոներու տեսակներ, մցեղենի տեսակներ, որ դժվար ինձ այսօր բացատրել հայերեն ասել խորովածներ կամ սոսիսկի, որ ասում են, բայց ֆրանսական տեսակը եշիգերեն եւ մարդիկ սպասում են այդ օրը, որ հավաքվեն եւ միասին ընկերներով դոնեն, որովհետեւ երթալով մեծ քաղաքներու մեջ ժամանակի ընթացքին կյանքը կդառնա շատ դժվար, ընկերային հարաբերությունները թուլանում են, ընտանեկան հարաբերությունները դժվարանում են, բոլոր հեվքի մեջ, վազուսուկի մեջ, առավոտից մինչև իրգուն, կորձից դունեն կորձ հեռավորությունները մեծ են եւ արիտները քիչ են մարդիկ հանդիպելու։ Ուրեմն Բոժոլեի շուրջ մեծ խանդավառություն է ստեղծվում եւ մարդիկ նույնիսկ գործից կանուխ դուրս են գալիս, որպես երթան եւ մասնակցին իրենց տաղի կամ իրենց ճաշարանի կամ իրենց ընկերոջ դուն կազմակերպված ասանտեսին։ Վիզաներու թյուրությունը կարևոր է, ամենակարևորը որ կարողանանք այդ ինքնաթիռները օգտագործել եւ դանիլ եւ կար։ Գլուսան որ ադալ ժամանակի ընթացքին բիդերլա եւ մենք ադցեով բոլորի դար կողացում գտնանք։ Ես մի չի երգարեմ իմ խոսակցությունս, քան որ ամեն ինչ սվեցավ։ Միակ բան որ կարելի է ասել, թե մենք մեր աշխատանքները որ սկսանք ոստեղ իրականության մեջ նյութականի հարցով չէր որ կային ոստեղ դարիներու ընթացքին սովետի օրով դու գերդասարդ եք բոլորդալ, բայց այդ սովետի օրով մենք դժվարություններով գրցանք այս քիզերը ստեղծել, աշխատանք տանել եւ կորս հայտայտել։ Նպատակն իսադիգա է։ Եվ մինչև այսօր այդ նպատակով է որ մեջտեղ եկած ենք։ Մասնավոր սելիկներ գրկնություններ բիդրլան, բայց նախնդրելի է որ հարցումներ ուղեք եւ այդ հարցումներում պատասխանը թողդրվի բարոն Բաղդասարյանին կամ բարոն Թեսպանին կողմէ կամ մեր կողմէ։ Անակ որ նախ շնորհակալություն կայացնենք որ բոլորդ ներկա եք եւ ադոր համադար մենք պետք է ազատ ցեզի տեղեկություններ գտանք։ Եվ անշուշտ վիզայի հարցը դարիներով է որ գշարունակվի ադոր համար առաջին խոսքս եղավ վիզայի խնդիրը։ Ուրեմն վիզա ունենալու համար թուղթլեցները չէ միան երթար տեսմանադուն արներ այդ դեկլարացիաները դեցներ ադոր գողքին շատ մը հարցեր կան որոնք պետք է պատրաստ լան եւ այդ դոկումաններում մեջը տրվին եւ ներկայանան քանի որ գրեցվի դոկումանները հետո սխալ գրեցվի ատկե վերջը մերժում կա մերժումը կալեն վերջը արդեն դժվար է վիզա ունենալ նախնդրելի է որ գազագերբության երթակ լա սաբերատուր լավոյը մեկազմու որոնք ադվյալներ ունին գարենան բացադրել թե ինչպես կբազմումի դոսիեմը եւ երբ որ դոսիեն կոմպլետ է ամեն ինչ պատրաստ է արդեն 3 օրեն վիզան կդրվի բայց երբ որ դոսիեն գրեցվի եւ ուղղակի գերտացվի գնային գսեն ասի սխալ է եւ վերաթարցեք ադոր համար շատ կարեւոր որ երթակ հետաքրքրվին անձերը որոնք պիտի ճամփորդեն շատերը հրավեր կստանան նյութական միջոցներ կան եւ այլն թող գազագերբություններն դեղեցություններ առնեն եւ այդպես ներկայանան իսկ քինի մասին բոժորե նուվոն դոնակատարությունն է բայց տարիմը վերջի երթակ 2 տարի վերջի երթակ ամեն խանութներու մեջ կամ ճաշարներու մեջ բոժորե գվաճարվի որը բոժորե վիլաժ գոչի որը գրնան բավիլ 1 տարի 2 տարի 3 տարի ասել չէ ադե բոժորե վիլաժ բոժորե նուվեն ուրիշ է բոժորենալ